Էս ինչ տեսարան ա, էս ինչ լավ տեսարան ա։ Յա, ժամս ճիշտ էլ աշխատում ա։ Հրապարակը երևում ա։ Ձյանը ինչ արժե էս լավ տանկի։ 1 490 000 դոլար։ 196 մետր ա, բաժանեմ ես էս արագ, պարկինգ էլ ուներ։ Իհարկե ունի, միջնորդավճար էլ չեն վճարելու, ավելին ասեմ։ Ծլնք, 7600 դոլար քառակուսի մետրը, չբնակեցված, սմարթ համակարգով։ Այո, վերանորոգումը նոր ա, թարմ, ամեն ինչ գեղեցիկ, այս քարային ինչ տեսնում եք, դա բնական քար ա, հատակը պարկետ ա։ Այս պարկետը 50-60 հազար դրամ ա քառակուսի մետր, ասեմ, երևի պարկետ ավենյուից է վերցրել են, հյուրերիս անհանգույց։ Որտեղ մտնում եք, լույսերը միանում են ավտոմատ։ Նայեք, այստեղ երևի բա լոկացիան ինչ լավն ա, 10-ից 10, Պուշկին 25, տեսարանը, լվացքատունը վերջում ցույց կտանք։ Գնանք վերջին ընջանից։ Ինձ թվում է, այս տանը կարելի է ոչինչ չասել ու թողնել, որ մարդիկ վայելեն, այդքան ամեն ինչ իդեալական է։ Ասում ես, մատրասը 2000 դոլար է։ Բոլոր սենյակների մատրասը Մարմնի ֆորման 2000 գրկում է, ես զգացի արդեն, ոնց որ մի ֆորմա գրկեց ինձանից, ասրեց։ Առավոտը սկսելու է խազիային ջան, միլիոնատեր ջան, առավոտը սկսելու է այս ննջարանից, ասենց պրիվետ բոլորին։ Ամենակարևոր բանը ցույց տանք այս ննջասենյակում, երկու լվացարան ունենք հայելիներով, վաննա, լոգախցիկ, պահարաններ։ Ինձ թվում է, գնորդը կհայտնվի ամերիկահայ, իրանց ստանդարտներով արած, իրանք շատ են սիրում այս ոճը, գույները։ Պահարան, դռները պատից պատ, Քողարկված։ Քողարկված, այո։ 3,5 սանհանգույց։ Տեսարանը եռակողմ է, նաև նայում եմ Արամի փողոց, Բուլվար Պլազայի շենքը, Seasons Park-ը, ցույց տուր խնդրում եմ։ Հատակները միջանցքով, ննջարաններով, էժան պրես գրանիտ չի արած։ Տեսեք, այս լավ յոլկա, ամենապահանջված թանկանոց նյութերով արված։ Ասեցինք, որ այս կնոպկեքով բան, Այո, այո, ասել ենք։ Սա Ցույց տուր, Դիանա ջան, այդ կանտրացիստի գույնը նես լավն Էլի սանհանգույց լոգասենյակով, տեսեք ինչ թրենդային կապույտ գույն ունի, ժամանակակից։ Իրականում լավ գին ա, որ մարդը գալի ասում է, լավ լոկացիա, լավ տուն տուր, լավ գնով կամ գինը կապ չունի։ Մենք, Ժորժ ջան, միշտ խնդիր ենք ունենում։ Ստանդարտ բնակարանները շատ են, բայց նման մեծ, գեղեցիկ ու գինն էլ ոչ գերագնահատված շենքեր կան 10,000 բան են ասում մետրը։ Էս էլ լվացքատուն է։ Էլի քիպլիկ։ Գրեք մեկնաբանություններում, թե ինչ կարծիք ունեք, ըստ ձեզ ով կարող է իրեն թույլ տալ նման բնակարան գնել Հայաստանում, շատ մեծ պահանջարկ ունի, առանց որևիցե չափազանցության։ Տեսեք, կտեսնեք ինչքան արագ է վաճառվելու այս բնակարանը։ Շատ արագ ինքը վաճառվելու է։ Ես շենքում էլ եմ նկարել բնակարաններ, հաշվի առեք, այս շենքը մեղր գսած շենք է իրա վրա նաև, այսինքն բարձր պահանջարկ ունի, on a high demand։ Yes։ Այս տարի լավ կլիենտ է գալի, գիտես, դրսից։ Հայաստանում անշարժ ձեռք են բերում արդեն 10-ից մեկը օտարերկրյա քաղաքացիներ են։ Ու մեծամասամբ մեր հայրենակիցներն են։ Հետ են գալիս։ Հետ են գալիս, որոշներին ուղարկում են նաև, ստիպված են գալիս։ Money, money. Give me your money.